Այցելություն, որն էլ ավելի կխթանի հայ-իրանական բարեկամական հարաբերությունները։ Նախագահ Սարգսյանի գնահատմամբ 20 տարվա ընթացքում հաջողությամբ իրականացված ծրագրերը լավ հիմք են նորերի նախանշման համար։ Մեր քաղաքական երկխոսությունը լավ ընթացք ունի բոլոր մակարդակներում։ Ունի շատ լավ տնտեսական հենք։ Եվ չնայած միջազգային խնդիրներին կապված ողջ աշխարհի տնտեսության հետ մեր տնտեսական հարաբերությունները զարգանում են։ Քել խոշալամ չէ դարաստանի։ Մեր երկրները շատ լավ հարաբերություններ ունեն։ Դրանք այդպեսին են եղել պատմության ընթացքում։ Հատկապես Հայաստանի անկախացումից հետո այդ հարաբերությունները ընդլայնվել եւ ընդլայնվում են։ Դրանք բարիդրացիական են՝ արդարություն, մաքրություն, բարեկամություն։ Այս հատկանիշները գերիշխում են երկու ժողովուրդների հարաբերություններում։ Հայաստանն ու Իրանը բարեկամությունը խորացնելու կողմնակից են եւ ոչ մի խոչընդոտ չկա հարաբերությունների խորացման համար։ Բանակցությունների ընթացքում խոսել ենք մի շարք կարևոր համատեղ նախագծերի գործման մասին, ինչպես նաև հողնախապատրաստելու առասպտեսական կապերի զարգացման համար։ Այդուհանդերձ նախագահներն ընդգծել են, որ տարեկան 300 միլիոն դոլար առևտրաշրջանառությունը փոքր ծավալ է հարևանների համար։ Միաժամանակ կան ներուժ ու երկուստեք ցանկություն՝ կրկնապատկելու եւ եռապատկելու այդ թիվը։ Մի քանի հարցերի շուրջ համաձայնության եկանք, եւ եթե արագացնենք էլեկտրահաղորդման երրորդ գծի կառուցումը, մենք որոշակի ակտիվություն կարողանանք հաղորդել նավթամթերքի մեր շուկային, ապա իրոք մենք կարող ենք եւ ծավալներ մեծացնել, ընդհանրապես կարող ենք աշխուժություն բերել։ Այս ցանկությունը նախագահները վերահաստատեցին նաեւ Երևանյան բանակցությունների արդյունքում համատեղ հայտարարության մեջ։ Նախագահներն ընդգծեցին այդ պայմանավորվածությունների իրագործման կարևորությունը երկու պետությունների միջև առևտրաշրջանառության ծավալների ավելացման եւ ենթակառուցվածքների զարգացման, տնտեսական, էներգետիկայի, տրանսպորտի, կապի, արդյունաբերության եւ ներդրումային ոլորտներում փոխհամագործակցության մակարդակի բարձրացման առումով։ Սերժ Սարգսյան եւ Մահմուդ Ահմադինեջադը կարևորել են Արաքսի վրա ՀԵԿ-ի, ինչպես նաեւ Երկաթգծի ու Իրան-Հայաստան նավթատարի կառուցման ռազմավարական ծրագրերի իրագործումը։ Համապատասխան նախարարություններին հանձնարարական է տրվել առաջիկա 6 ամսում գործադրել բոլոր ջանքերը այդ ծրագրերը գործնական փուլ տեղափոխելու համար։ Նախագահները հայտարարության մեջ անդրադարձել են նաև տարածաշրջանային խաղաղության և անվտանգության թեմային։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի կարգավորմանը, երկու պետությունների նախագահներն ընդգծեցին խաղաղ ճանապարհով եւ միջազգային իրավունքի հիմնարար նորմերի եւ սկզբունքների վրա հիմնվելով այն հանգուցալուծելու անհրաժեշտությունը։ Միջուկային էներգիայի խաղաղ օգտագործման իրավունք ունեն բոլոր երկրները, այդ թվում Հայաստանն ու Իրանը, ընդգծել են նախագահները, հույս հայտնելով, որ Իրանի միջուկային խնդիրը կկարգավորվի դիվանագիտական ճանապարհով։ Հայ-իրանական բարձր մակարդակի բանակցությունների արդյունքը ստորագրված 6 փաստաթղթերն են՝ էներգետիկայի, բնապահպանության, սոցիալական ոլորտներում համագործակցության վերաբերյալ։ Արկադի Գրիգորյան, Ռամալերատվական։